Նախագահին առընթեր ས་համանадրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովն աշխատում է մեկ քարավարման խորհրդայինական համակարգի անցնող նախագծի վրա։ Ազատությանը փոխանցեց հանձնաժողովի անդամ Վարդան Պողոսյանը։ Իշխող հանրապետականը չեր բացառել, որ ազգային ժողովի կննարկմանը կարող են ներկայացվել ས་համանадրական փոփոխությունների երկու փաթեթ։ Նաև գործող քիսանախագահականը կատարել է գործող։ Մենք աշխատում ենք մեկ նախագծի վրա եւ կախված քաղաքական կոնսուլտացիաների բնույթից քաղաքական ժերի առաջարկություններից հնարավոր են նաև որոշակի մոդիֆիկացիաներ նախագծում, չեմ բացառում, որ նաև մեկ նախ նախագծի մեջ լինեն նաև տարբեր այլընտրանքներ։ Չնայած դրա հավանականությունը շատ քիչ է համարում, որովհետև մասնագիտական առումով սահմանադրական հանձնաժողովը կարծում եմ վերջնական yezrahangum, մասնագիտական yezrahangum է կատարել իօկուտ խորհրդարանական համագարկք։ Վարդան Պողոսյանի խոսքով արդեն զեկավերված են սահմանադրական կարգի հիմունքներին մարտու հիմնակա իրավունքներին եւ ազատություններին վերաբերող ճահմանադրական փոփոխությունների նախագծի առաջին 3 գլուխները։ Կառավարությանն ազգային ժողովին հանրապետության նախագահին վերաբերող գլուխների վրա աշխատանքը շարունակվում է։ Այնինչ այս բahin պատրաստ դե հանձնաժողովի անդամները հաճորդ շփաթահսկզբին մայիսի 18-ից 19-ը կքննարկեն վենետիկի հանձնաժողովի փորձագետների հետ որ մեր առաջարկած լուծումները հաջողված են բայց եկեք առաջ չընկնենք եւ որ մենք վենետիկի հանձնաժողովի հետ դա կքննարկենք մենք նախատեսում ենք հանդիպումից հետո մայիսի 22-ին մամլո ասուլիս հราวիրել եւ արդեն հանրությանը ներկայացնել այն լուծումները որոնք հանձնաժողովն առաջարկում է Հանձնաժողովը առաջարկներ է ստացել 14 ստացակցություններից։ Բողոցյանն ասաց, նախագիծը մշակում են իրենց ապատկերացումներով, հաստատված հայացակայքի հիմնանը։ Երբ նախագիծն ամբողջանակը սահմանվի քաղաքական ուժերի հետ հանդիպումների ժամանակացույց։ Կքննարկեն նաև նրանցից ստացած առաջարկները։ Նախագահի հետ հանդիպած ուժերի մեծամասնությունը ժառանգությունը Բարգավաճ Հայաստանը, Ազատ Դեմոկրատներն ու ՀՀՇ-ն, Զահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովին ցահմանված ժամկետում գրավոր առաջարկներ չեն փոխանցել։ Ազգ գործում ներկայացված կուսակցություններից առաջարկություններ են ներկայացրել հայ եղապոխական դաշնակցությունը օրինաց երկիր քուսակցությունը, ազատություն քուսակցությունը, հիմա չեմ մտաբերում այլ քուսակցություններ, ուզում եմ նաև ընդգծել, որ այդ հանդիպումները մասնագիտական բնույթի լինելու, են լինելու, այսինքն ընդհանուր քաղաքական բնույթի կոնսուլտացիաները ոչ թե հանրաշահովի խնդիրներն են, այլ օրեսդրական նախաձեռնություն ուսաբերողի տվյալ դեպքում հանրապետության նախագահային։ Եվ հանրապետության նախագահն է իր ուզած տեսքով նախագիծը ներկայացնելու ազգային ժողովին հնարավոր նաև է նաև չներկայանցնի որևէ բան բացառել հնարավոր չի բայց իհարկե կարծում որ նման տարբերակ կգլինի Քաղաքական հավանություն տալով սահմանադրական բարեփոխումների հայեցակարգին նախագահ Սարգսյանը կառավարման խորհրդիանական համակարգին անցնելու հարցում մտավախություններ ուներ Լավջեր պատկերացնում թե առաջարկվող մոդելն ինչպե՞ս է ierosխավորելու երկրի արտաքին ու ներքին անվտանգությունը Այս պահին է ասաց Վարդան Պողոսյանը վերջնական լուծում չկա թե ո՞վ է լինելու անվտանգության ierosխավորը բայց նախնական մտածմամբ հանրապետության նախագահը պետք է հերո մնա այդ հարցերից Մեր համար ակնհայտ է որ այդ բոլոր հարցը սերի համար վերջնական պատասխանատուն գործադիր իշխանության բարձրագույն մարմինն է կառավարությունը եւ բնականաբար այդտեղ կարող են լինել տարբեր լուծումներ թե ինչպես կարող է կառավարության մեջ դերերի բաշխումը կատարվել վարչապետն ինչ լիազորություններ ունենալու այդ հարցում, պաշտպանության նախարարն ինչ լիազորություններ ունենալու գլխավոր շտաբի պետը ինչ լիազորություններ։ Շահմանադրական փոփոխությունների ամենասուր քննադատ հայազգային կոնգրեսը cbindումը, որը Սերգեյ Սարգսյանը նախաձեռնել է գործընթացը իր իշխանությունը հավերժացնելու համար։ Մեկ տարի առաջ Շահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամների հետ հանդիպման ժամանակ նախագահ Սարգսյանը հայտ հարել էր, այլևս երբեք չի առաջադրվելու հայաստանի նախագահի պաշտոնում։ Եթե ընտրվի պարլամենտական կան բարարման մոդելը ապա չի հավակնի նաև վարչապետի աշտոնին։ Ազգային ժողովի նախագահի բավական ազդեցիկ աշտոնի մասին Սր Սարգսյանը չեր խոսել։ Ինչու պետք է հանրապետության այսօրվա գործող նախագահը որևէ քաղաքական աշտոններ չզբաղեցնի կամ հրաժարվի դրանից։ Կա որևէ հիմնավորում դրա համար։ Ի վերջո, եթե մենք նայում ենք միայն այդ տեսանկյունից, հարցը առաջանում, իսկ ինչու չեր կարելի ողնել այս նույն համակարգը այնպես ինչպես որ կա, չէ՞ որ գործող համակարգը հնարավորություն է տալիս նաև որպիսի երկրի վարչապետը առաջին ժուտակի դերակատարումը ստանձնի եթե տեղի ունենա կառավարման համակարգի փոփոխություն հայաստանում արիևս մեկ համապետական ազգային ժողովի ընտրություն կանցկացվի առաջինքան 2017-ին ճահանայդրական փոփոխություններին ընդդիմացողներին մտահոգում է նաև ընտրությունների անցկացման ворակը արտամողոցյանի խոսքով ընտրությունների ազատությունը չեն կարող դեկրետով կարգավորել բայց տարբեր մեխանիզմներ առաջարկելու են